I'm Rishi Sunak. I'm standing to be your next Prime Minister because Britain's potential is limitless. I'm Liz Truss. I want to unleash Ռիշի Սունակ կամ Լիզ Թրասը, այս երկու պահպանողական գործիչներից մեկն ընդամենը 46 օր հետո զբաղեցնի Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնը։ Դա պարզ դարձավ 3 երեկոյան, երբ կուսակցության ղեկավարությունը հրապարակեց համայնքների պալատի պահպանողական անդամների քվեարկության հերթական փուլի արդյունքները։ I will read the name of the candidate in our Տեխնացուների օկտին տրված քվեները բաշխվել են հետևյալ կերպ. Մորդոնտ 105 ձայն, Սունակ 137 եւ Թրաս 113։ 3 երեկոյան Լոնդոնում հայտարարում էր պահպանողական կուսակցության ներսում գործող այսպես կոչված 1922 կոմիտեի նախագահ Գրեմ Բրեդին. Սունակ 118 votes, Թրաս 86 votes. Երեկվա քվեարկության արդյունքում պայքարից դուրս մնաց այս ընտրարշավի գլխավոր անակնկալը 2019 թվականին մոտ 1 ամիս որպես պաշտպանության նախարար պաշտոնավարած և սոցհարցումների համաձայն շարքային պահպանողականների շրջանում մեծ ժողովրդականություն վայելող 49-ամյա Փենի Մորդոնթը։ Առաջիկա 6 շաբաթներին շարքային պահպանողականները փոստային քվեարկության միջոցով կորոշեն, թե պայքարում մնացած 2 թեկնածուներից ում են վստահում վարչապետի պաշտոնը։ Քվեարկության արդյունքները կհրապարակվեն սեպտեմբերի 5-ին, նույն օրն էլ 2 թեկնածուներից մեկը կտեղափոխվի բրիտանական կառավարության ղեկավարի Downing Street 10 հասցեում գտնվող նստավայր։ Ընտրարշավի ողջ ընթացքում առաջատարը ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակն էր։ Հարկ է ընդգծել, որ հաղթանակի դեպքում 42-ամյա Սունակը կդառնա Մեծ Բրիտանիայի առաջին վարչապետը, որ հնդկական ծագում ունի։ Սունակի ծնողները Մեծ Բրիտանիա են տեղափոխվել 70-ականներին Արևելյան Աֆրիկայից, որտեղ բրիտանական տիրապետության տարիներին մեծաքանակ հնդկական համայնք էր ձևավորվել։ Սունակը մինչև քաղաքականությամբ զբաղվել աշխատել է ֆինանսական ոլորտում, այդ թվում հեղինակավոր Goldman Sachs ներդրումը այն բանկում։ Առաջին անգամ համայնքների պալատում Սունակը ընտրվել է 2015-ին, իսկ 2020 թվականի փետրվարից ստանձնել է Մեծ Բրիտանիայի ֆինանսների նախարարի լիազորությունները։ Այս պաշտոնում Սունակի գլխավոր նախաձեռնություններից մեկը հարկերի կտրուկ ավելացումներ, ինչը քննադատության արժանացավ ոչ միայն ընդդիմադիր լեյբորիստների, այլև շատ պահպանողական գործիչների կողմից։ Սունակի հասցեին հնչող քննադատության պատճառներից ևս մեկը վերջին ամիսներին նրա անվան շուրջ ծագող սկանդալներն էին։ Գարնանը հայտնի դարձավ, որ Սունակի կինը, որն ի դեպ Հնդկաստանի ամենահարուստ գործարարներից մեկի դուստրն է, Մեծ Բրիտանիայի տարածքում գրանցված չէ որպես հարկային ռեզիդենտ, ինչը նրան թույլ է տալիս տարեկան ընդամենը 30,000 ֆունտ ստերլինգ հարկ մուծել 20 միլիոնի փոխարեն։ Բացի այդ, բրիտանական թերթերին հաջողվել էր պարզել, որ Սունակը դեռ 2000-ականների սկզբին Միացյալ Նահանգներում մշտական բնակության իրավունք, այսպես կոչված գրին քարտ էր ստացել, որից հրաժարվել էր միայն 2021 թվականին, ֆինանսների նախարարի պաշտոնում նշանակվելուց շուրջ 1.5 տարի անց։ Ի տարբերություն Սունակի, նրա մրցակից Լիզ Թրասը տարատեսակ սկանդալներում ներքաշված չի եղել, ինչը սակայն չի նշանակում, որ արտգործնախարարի հասցեին քննադատության պակաս գոյություն ունի։ Մեծ Բրիտանիայի քաղաքական դաշտում, մասնավորաբար պահպանողականների շրջանում, Թրասին մեղադրում են հիմնականում 2 մեղքերի՝ ինքնուրույնության բացակայության և կոմպետենտության ցածր մակարդակի համար։ Վերջին պնդման ամենավառ դրսևորումը դարձավ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարի նախապատերազմական այցը Մոսկվա, որտեղ Սերգեյ Լավրովի հետ բանակցություն ների ժամանակ Լիզ Թրասը պահանջել էր ռուսական զորքերը դուրս բերել Վորոնեժից եւ Ռոստովից, դրանք շփոթելով Դոնեցկի եւ Լուգանսկի հետ։ Բացի այդ, դեռ ընդրարշավի սկզբում շատերը պնդում էին, որ Լիզ Թրասի թիկունքում նշмарվում է պաշտոնից հեռացող վարչապետ Բորիս Ջոնսոնի ստվերը։ Երեկ այդ կասկածները վերահաստատեց Ջոնսոնի աշխատակազմի նախկին ղեկավար Դոմինիկ Քամինգզը, հիշեցնելով նաեւ Թրասի ներկուսակցական մականունը՝ Քայլող Նռնակ։ Այդ մականունը ես Թրասին տվել եմ այն պատճառով, որ նա աշխատելու փոխարեն որպես կանոն քաոս է ստեղծում, ինչու այդ դեպքում Բորիս Ջոնսոնը պաշտպանում նրան, որովհետև գիտի, որ վարչապետի պաշտոնում Թրասի ձախողումից հետո ինքը կրկին կարող է հավակնել կառավարության ղեկավարի պաշտոնին, Թվիտերում գրել է Քամինգսը։ I want to thank my right honorable friend and I want to give
Ինքը Բորիս Ջոնսոնը 3 վերջին անգամ վարչապետի կարգավիճակով մասնակցեց համայնքների պալատի նիստին, հարկ համարելով իր հաջորդին մի շարք խորհուրդներ տալ։ Առաջինը՝ սերտ հարաբերություններ պահպանեք ամերիկացիների հետ, սատարեք ուկրաինացիներին, ինչպես նաև ազատությունն ու ժողովրդավարությունն ամենուր, կրճատեք հարկերը եւ ամենաառանցքայինը, հիշեք, որ կարևորը ոչ թե Twitter-ն է, այլ մարդիկ, որոնք ձեզ ընտրել են, դիմելով գործընկերներին հայտարում էր Բորիս Ջոնսոնը։ It's not Twitter that counts. It's the people that sent us here. And yes, the last few years have been the greatest privilege of my life.